Գազմագերբության Փայգազյան համալսարանի խումբը Լիբանանահայեր 3 այցելեցին Զուի Այնթուրա վարժարանը, ուր Միսակ Քելեշյանի մեկնաբանությամբ ծանոթացան երբեմնի որբանոցի բաժիններուն և պատմության, ինչպես նաև պատմական քանի մնորություններու։ Մեծաթիվ Լիբանանահայեր երկրի զանազան շրջաններեն փոխադրագարքերով հասան Այնթուրա, իրենց սեփական աչքերով ծանոթանալու այն հանրազանոթ վարժարանին, որ Օսմանյան գայսրության վերջին օրերուն որբանոցի վերածված էր ու գծարայեր որպես եղերնեն փրկված հայ որբուկներու թրկացման կետրոն։ Եթե մեր ժողովուրդը մոռնա զինք չարտեն ողջ բահողարարի չը, եթե լաթույլ, զույլ, օդարասեր եւ հատվածաբաշտ, այդ կերպով մեր չարտը կշարունակվի, ասաց Պայգազյան համալսարանի նախակահ Պոլ Հայդոստյան։ Միջոցառման մասնագետները նախ շրջակայեցան վարժարանի դարբեր բաժիններու մեջ եւ լսեցին որբանոցի պատմությունը հայտնաբերած Միսակ Քելեշյանի մեկնաբանությունները։ Այնթուրայի ամբողջական պատմությունը դակավին չէ ամբողջացած։ Քելեշյան այս արդիվ ներգայացուց նորությունը, երբ պատմեց, թե ինչպես Երևանի մեջ ծանոթացած է Անժելա Ալբոյաջյանին, որուն հայրը Այնթուրայի որբերեն Հարություն Ալբոյաջյանն էր, մասնակետ ցերակորց կոդիներ աշխատող։ Եվ Ժեմալ Փաշա, որ այստեղ եկավ, ուսուցիչները եւ ուսուցչուհիները Հարություն Ալբոյաջյանին բերին Ժեմալ Փաշայի առջև եւ ասին, թե ծծուր տետունիչ աշխատանք դարածես։ Եվ այն հայտնաբերեց իր աշխատած կոդին։ Այս կոդին այժմ գտնվի Ձիձեռնագաբերդի ցեղասպանության թանգարանին մեջ, ասավ Քելեշյան։ Անոր հաջորդ հայտնաբերումը որբանոցի վերջին ընթրիքն էր, որտեղի ունեցավ Այնթուրայի մինչև օրս սկոյություն ունեցող ջաշասրահին մեջ։ Երբ Օսմանցիները բարդություն գրեցին ֆրանսական եւ անգլիական բանակներուն առջև եւ պիտի գործընծնեին իրենց դիրաբեդությունը շրջանին վրա, որբանոցի թեղակորձ Ռիզաբեի հրահանգեցին, որ վերջին գիշերը թույն լեցնե որբերու ջաշերուն մեջ զանոնք սպանելու նպատակով։ Ռիզաբեի բոլոր որբերը կհրավիրե ճաշարան։ Եվ Ռիզաբեի կբացատրե թե այս ճաշարանին մեջ, որ ինքը հոս մնացած է, քանի որ իրեն հրաման դրված էր, որ ինքը իր վերջին ընթրիքին մեջ, այս մանուկներուն վերջին ընթրիքին մեջ զեդեղեր թույն, որբեսի իրենք թունավորվեին։ Բայց Ռիզաբեի, չի թիմանալով այս արարքին, ինքը գանչեց եւ գանչեց, ասավ. Գյուչիկ Թալատ, անունդ ինչ է, Գյուչիկ Անվեր, անունդ ինչ է, եւ անոնք դվին իրենց հայկական անունները, ինչպես Հագոբ եւ Թորոս, եւ ասին, որ ասկևեր շտուկ ձեր անունները պիտի շարնագեք, ինչպես եղած էին հայ, ասկևեր շտուկ ետ հայ պիտի վերադառնաք, բայց ինձի հրաման դրված էր, որ ես ձեզի թունավոր էի, բայց ես չգրծա թունավորել, ահա ավասիկ անոր համար հոսեմ, եւ հիմա Սուրյո Արաբ Պանագը, երբ որ գմտնա Լիբանան, ինձի պիտի ցերպակալեն եւ առնեն։ Եվ այսպեսով հայ մանուկները ետ հայ վերադարձան առանց թունավորվելու Ռզա Փաշայի արարքին գողմը։ Այնթուրայի շրջակայության ընթացքին Քելեշյան նաեւ գենթանի պատկերով ներկայացուց, թե ինչպես Այնթուրայի որբերը Ֆալախայի հարվածներու գենթարգվեին հայերեն խոսելու, թրքերենը նախադելու, ուսուցչուհիներուն թիմացրելու եւ գրիվներ ընելու համար։ 25-ին մինչեւ 300 հարվածներու ենթարգված մանուկները ընդհանրապես ուժասպար վիճակի մեջ հիվանդանոց կփոխադրվեին։ Ավարդին Լիբանանահայերը հավաքվեցան որբերու հավաքական քերեզմանին եւ խաչքարին մոտ, ուզեդեղեցին սպիտակ վարդեր հավերժացնելու հայ որբերու հիշատակը։